վերցրել են կենտրոնի տները, քանդել են տեղը, ոչ հիմա չեն տվել։ Դեն էլ իզնա կարություն, 33-րդ թաղամաս։ Երբ հայաղել։ 8 տարի առաջ։ 8 տարի առաջ։ Այո, որպես հանրային գերակշային։ Այո, հանրային գերակշային զոհերից են։ Պետական կարիքների համար է իբրև թե քանդել։ Ոչ մի գերակշա չկա, իրանց սեփականությունն է, պարզապես կենտրոնի հողերը իրանցով են անում, վերջ։ Արդեն 7 տարի է, որ դրսում ենք, այո, վարձով ենք ապրում, չկան կարելի, լավ, ամեն անգամ խաբված զգալով, ամեն անգամ գալով էստեղ, ինչքան։ Սսվերանի այս ընտանիքի տոն չուն են, տունները քանդել են, ոչ փոհատուց են անում, ոչ տուն են տալիս, ոչ տուն են կարում։ Տարասքը ենթակայա սիպիլնացույն։